Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծ, որով առաջարկում եմ հաստատել Հայաստանի Հանրապետություն օդային ճանապարհով իրականացվող ուղևորափոխադրումների զարգացմանն ուղղված աջակցության ծրագիրը եւ ֆինանսական օժանդակություն ստանալու կարգը, ինչպես նաեւ այն շահառու ավիաընկերությունների ներկայացվող պահանջները, որոնք կարող են օգտվել նախագծով սահմանված աջակցության ծրագրից։ Մասնավորապես ծրագրով նախատեսում է տրամադրել ֆինանսական աջակցություն այն շահառու ավիաընկերություններին, որոնք նոր ուղղություններից ուղևորներին կփոխադրեն դեպի Երևանի Զվարթնոց եւ Գյումրիի Շիրակ օդանավականներ։ Նախագծով սահմանվում է նաև նոր ուղղություն հասկացությունը եւ նոր ուղղություններով չվերթներ իրականացնելու նկատմամբ մեր նվազագույն պահանջները։ Ֆինանսական օժանդակությունը տրամադրվում է ավիաընկերությանը ամեն նոր ուղղությունից փոխադրած եւ Հայաստանի Հանրապետություն մուտք գործած 2 տարեկանից բարձր տարիք ունեցող ուղևորի համար հետեւյալ սահմանաչափով։ Գյումրի Շիրակ օդանավականի համար 1 ուղևորի հաշվարկով 15000 դրամ եւ Երևանի Զվարթնոց օդանավականի համար 20000 դրամ։ Ծրագրով շահառու ավիաընկերությունները համարվում են Հայաստանի Հանրապետությունում օդանավ շահագործողի վկայական ունեցող կամ Հայաստանի Հանրապետությունում բազավորված օտարերկրյա օդանավ շահագործողի վկայական ունեցող իրավաբանական անձիկ։ Միաժամանակ շահառու ավիաընկերությունները ծրագրից օգտվելու համար պարտադիր պետք է առնվազն 1 նոր ուղղությամբ ուղևորափոխադրում իրականացնեն դեպի Գյումրիի Շիրակ օդանավական։ Ամեն նոր ուղղության համար ֆինանսական օժանդակությունը տրամադրվում է 2 տարի ժամկետով։ Նախագծով սահմանվում է նաև ֆինանսական օժանդակության հաշվարկման եւ տրամադրման ընթացակարգերը։ Պարոն վարչապետ, պիտի նշեմ, որ մենք այստեղ 2 նոր հասկացություն ենք ուրեմն սահմանում, առաջինը ինչ նկատի ունենք ասելով նոր ուղղություն, սրանք են ուղղություններն են քաղաքները, անկախ այնտեղ գտնվող օդանավականների քանակից, որտեղ առաջին չվերթը սկսելու պահից նախորդող 12 ամիսների ընթացքում ցանկացած ավիաընկերության կողմից իրականացված չվերթների քանակը ամառային ժամանակահատվածում չի գերազանցել 14-ից, ձմեռային ժամանակահատվածում 10-ը, ընդ որում Գյումրու, Շիրակ եւ Երևանի Զվարթնոց օդանավականների համար նոր ուղղությունների համապատասխանության նշված պահանջները դիտարկվում են առանձին եւ երկրորդը բազավորում տերմինն է, մենք բազավորում ասելով նկատի ունենք օտարերկրյա այն ավիաընկերություններին, որոնք Հայաստանում ուրեմն կունենան մասնաճյուղ առնվազն 2 օդանավ կունենան Հայաստանում մշտական բացառությամբ թռիչքային ժամերի եւ սպասարկման համար մեր օդանավականներից բացակայելու այս օդանավերի սպասարկող անձնակազմը ներառյալ սրահի անձնակազմը եւ օդաչուները գրանցված կլինեն որպես աշխատող հայկական մասնաճյուղում ավիաընկերության, կարծես թե այսքան է։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։